Բարև ձեզ, նախ ներգրավեցնենք այսօր վանխորակիրները. Ֆահմի ընդգծեց ապահովական բոլոր գարույցներում միջև գործակցությունը ամրապնդելու կարևորությունը. Բաբդայի մեջ կնարկվեցավ ընկերային ապահովության ցանցի ֆինանսավորման ծրագիրը. Կորշ կայլեր գազմագերբության մայր հաստատությունը որոշած է Շուշիի մեջ թրքական վարժարան մկառուցել. Բարև ձեզ, սարքելի ագենտիրներ, OTV հայրեն լրատվության ժամն է, որ գրնակ դիտել Facebook-ի և Twitter-ի միջոցով, ինչպես նաև լսել վանացայնեն։ Ներքին ապահովության ուժերու ընդհանուր դնորեն զորավար Այմեդ Օսման շրջապետական մհղեց ներքին ապահովության ուժերու սպաներուն և զինվորներուն, հաստատելով, որ Լիբանանի մեջ թրքական թեսպանադան հետ գործակցաբար թրքերենի ուսուցման առցանց դասընթացներ պիտի կատարվին։ Այս շրջակիցի մեջ հոյտը Լիբանանի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Երեսփոխան Հակոբ Բագրատունի հերացայնային հաղորդակցությունը ունեցավ ներքին գործոց նախարարի պաշտոնագետար Մհամմեդ Ֆահմիի հետ, իր զարմանքը հայտնել այս դարօրինակ որոշումին առնչությամբ։ Բագրատունի հաստատեց, որ երկրին թիմակրաված հսկայական այս դակնապներուն ընթացքին, երբ ամենուր գշոշափենք թրքական միջամտությունը, կարելի չէ ըմբռնել, թե ինչու նման պաշտոնական որոշում պետք է դալ և նման դասընթացք առաջարկել։ Լիբանանի քաղաքական անձնավորությունները թրքերեն չեն խոսիր, եթե անոնց նպատակը լրտեսներ պատրաստել է, ապա անոնք թուրքերուն հաշվույն լրտեսներ կթառնան։ Իր գարկին Ֆահմի փորձեց բացատրել, որ այդ որոշումը ներքին ապահովության ուժերուն համար բարդաթիր չէ և անիկա գնմանի այլ լեզուներ, ինչպես անգլերեն, սպաներեն կամ իդալերեն ուսուցանելու ծրագիրներուն։ Ֆահմի խոստացավ այս հարցը հետապնդել և համապատասխան լուծումի մահանգիլ։ Տրիպոլի մեջ 3 երեգոյան խումբը ցուցարարներ փակեցին Տրիպոլի նուր հրաբարակը զույգ ուղություններով։ Լիբանանյան բանակը անմիջապես հասավ հրաբարակ և փորձեց ծրվել ցուցարարները, որոնք ռմբակոծեցին բանակայինները, ինչպես նաև կանթեցին շրջանի մեջ գտնվող տրամադան մծուցապեղը։ Բանակը գարձր գերբով միջամտեց գասեցնելու ցուցարարներուն ընթացքը և հաջողեցավ հերացնել զանոնք։ Մյուս կողմէ ներքին գործոց և քաղաքապետության հարցերու նախարարի պաշտոնագետար Մհամմեդ Ֆահմի 3 հետ միջօրեին նախարարության կետրոնի մեջ նախակահեց ապահովական նիստիմը, որուն ընթացքին քննարկվեցավ Լիբանանյան բոլոր շրջաններուն և հատկապես Տրիպոլիի ապահովական իրավիճակը։ Ֆահմի ընդգծեց ապահովական բոլոր գարույցներուն միջև գործակցությունը ամրապնդելու կարևորությունը, քաղաքացիներուն և պետական և սեփական գարույցները պաշտպանելու նպատակով։ Իսկ երեգոյան հարցազրույցի ընթացքին Ֆահմի հաստատեց, որ Տրիպոլիի մեջ արձանագրված առարկները ֆինանսավորված են, հատկապես նկատի ունենալով ապահովության ուժերուն թեմ օգտագործված բայթուցիկներն ու ցենրառումները։ Հանրապետության նախագահ զորավար Միշել Աուն 3 նախագահական բալադի մեջ նախակահեց նիստիմը, որուն ընթացքին քննարկվեցավ ընկերային ապահովության ցանցի ֆինանսավորման ծրագիրը, միջազգային տրամադան դրամատրած 246 միլիոն դոլարի վարկի հիման վրա մեկնարկելու քայլը։ Նիստին ընթացքին նախագահ Աուն շեշտեց, որ վարկը արդար և թափանցիկ ձևով պիտի պաշխվի ամենեն աղքատ ընտանիքներուն, առանց խտրության և միջնորդության։ Նախագահ Աուն հայտնեց, որ մինչ Լիբանան գճանա բայկարիլ այս համաճարագին թեմ և լիբանանցիներուն մոտ հավաքական թիմատրողականությունը ամրապնդել պատվաստներու ապահովումով, լիբանանյան պետությունը անոր զուգահեռ գործե երկրին տնտեսական դակնավը թոթափելու ուղղությամբ, որպեսզի կարելի լափարել ավել երկրին պայմանները և թարցիալ զարգացնել Լիբանանը։ Նշենք, թե վարկը պիտի օգտագործվի 197,000 ընտանիքներու սննդեղեն ապահովելու։ Թրքական ասկայնական հոսանքին ուշադրության առարգան է Շուշին, որ արցախյան պատերազմին պատճառով հայաթափվեցավ և բավական անհասկնալի և մութ բարականերու մեջ Ադրբեջանի դիրաբեդության դագանցավ։ Կոշկայլեր գազմագերբության մայր հաստատությունը, ասկայնական ասկային շարժում գուսակցությունը որոշած է Շուշիի մեջ թրքական վարժարան մագառուցել։ Թուրքիա ասկայնականներուն ազգային շարժում գուսակցության պատվիրակությունը Շուշիի մեջ խորհրդակցություններ կգատարե թրքական վարժարան մկառուցելու ծրագրին շուրջ։ Պատվիրակության մաս կգազմեն ազգային շարժում գուսակցության փոխ-ղեկավար Մևլութ Կարակայա, Կորշ Կայլեր գազմագերբության ղեկավար Ահմեդ Յիլդրըմ և ճարտարապետ Յուսուֆ Գյունայդին,
Պատվիրակությունը նախ Բաքուի մեջ խորհրդակցություններ ունեցավ, ապա մեկնեցավ Շուշի, ուր գծրակրվի գառուցել կորշ քայլերով հովանավորելիք վարժարանը։ Ազգային շարժում գուսակցության ղեկավար Դևլաթ Բահչելի 16 հունվարին խորհրդարանի մեջ հայտարարեց, որ գուսակցությունը գծրակրի դպրոցը գառուցել Շուշիի մեջ և ցուցադրեց հադագագիցին նկարները։ Ան նաև հայտնեց, որ եթե նախագահ Ռեջեփ Էրդողան արդոնություն դա, ապա վարժարանը պիտի գառուցվի և պիտի կոչվի Ադրբեջանի կայլերքի հեղինակ Ռեջեփ Հաջիբեյլովի անունով։ Այս հայտարարություն են երկու շաբաթ ետք ազգայնականներում պատվիրակություն արդեն իսկ Շուշի կգտնվի։ Մյուս կողմէ, Ադրբեջանի կառավարության որոշումով 1 միլիարդ 300 միլիոն դոլար հատկացված է Ադրբեջանի տիրապետության տակ անցած շրջաններուն ենթակառուցներուն նորոգության համար։ Այս նպատակով ալ ստեղծված է պետական հիմնադրամը, որուն հատկացումները պիտի կատարվին գամավորաբար, սակայն շատ արագ բարձվեցավ, որ գամավորությունը ըստ էության բարդատիր բնույթ ունի, սկիզբը պետական հաստատություններու, ապա սեփական հաստատություններու աշխատակիցները ընկերային հաղորդակցության ցանցերուն վրա փողոքելու սկսան, որ Ղարաբաղի համար վճարումներու համար իրենց ամսականներեն գումարներ փոխանցված է Յաշատ հիմնադրամին, առանց իսկ իրենք տեղյակ բայելու։ Կարուղի և գազի արդյունաբերության աշխատակիցներու արհեստակցական միության ղեկավար Ջահանգիր Ալիև հայտարարեց, որ միության որոշումով բոլոր աշխատակիցներուն ամսականներուն 10,100 հիմնադրամին փոխանցված է, ով որ դժգոհ է, թո հայտարարե, որ ինք ադրբեջանցի չէ և չուզեր մասնակցիլ նվիրահավաքին, ասավ ան։ Ջահանգիր Ալիևի այս հայտարարությունը բողոքի փուրն արձագանքը պատճառեց, օգտատերեր ընկերային հաղորդակցության միջոցներու վրա խստիվ կննատատեցին թե Ալիևը, թե նախարարները և թե իշխանությունները։ Երգիր AM-ի լրագրող Լիա Սարգսյան Կառավարության շենքին դիմաց քրավոր ներգայացուց ազգային ժողովի մեջ Նիկոլ Փաշինյանի գադարած Շուշիի մասին հայտարարությունը, թե 90 և ավելի առ 100 ադրբեջանցիներով բնակված Շուշի քաղաքը հայկական է։ Սարգսյան երկու օր առաջ Երափելուրի մեջ Փաշինյանի հարց տվավ, թե Շուշին հայկական է, թե ադրբեջանական։ Փաշինյան լրագրողին բահանչեց իր ասածը քրավոր ներգայացնել, թե երբ ինքնաման հայտարարություն գադարած է, որբեսի ինքալ պատասխանե։ Լիա Սարգսյան Փաշինյանի հայտարարությունը զոր անգադարած էր ազգային ժողովի մեջ մեծ խավակարդի գդորիմը վրա քրած կանգնեցավ կառավարության շենքին դիմաց և պահանջեց, որ Փաշինյան պատասխանե իր հարցումին։ Կառավարության շենքին դիմաց փողոքի հավաք կատարեցին Քաշաթաղի շրջանի բնակիչները, որոնք երագոմ հայտարարություն են ետք զրկված են իրենց բնակավայրեն և ամբողջ ունեցվածք են։ Ներկայիս ոչ դուն ունին, ոչ այլ աշխատանք։ Քաշաթաղցին թշկոհ է, որ իրենց ճակատագիրը լքված է և վնասուց հադուցում պահանջելով իրեն գործընծուցած քույքերուն դիմաց։ Քաշաթաղեն բարդատրապար հերացած քաղաքացիներ Կառավարության շենքին առջև հավաքվեցան և փողոքեցին իրենց նկատմամբ անդարբերության թեմ։ Երագողմ հայտարարություն են ետ Քաշաթաղը անցավ ադրբեջանական դիրապետության տակ և քաշաթաղցիները իրենց բնակարանները և ունեցված կլքելով հերացան։ Անոնք այժմ դարբեր համայնքներու մեջ վարձկով բնակարաններու մեջ պատսպարված են և գբահանչեն, որ իշխանությունները վնասուց հադուցում վճարեն իրենց և լուծեն բնակարաններու խնդիրը։ Քաշաթաղցիները, որոնք Փերի այգիներ ունեին, այժմ կկանկադին, որ մեկ օրենմյուսը թափառական դարձած են, ոչ աշխատանք ունին, ոչ այլ երթիկը պատսպարվելու համար։ Անոնք քյուրը քյուր կդեղափոխվին և կպահանջեն, որ իշխանությունները իրենց բնակարաններ հատկացնեն։ Ճիշտ է, որ յուրաքանչյուր քաշաթաղցի 300,000 դրամ և սննդամթերք ստացած է, սակայն այդ օգնությունները չեն լուծեր բնակարանի խնդիրը, որ հիմնականն է։ Ամբողջ Քաշաթաղը իր 51 քյուղերով հանձնվեցավ Ադրբեջանի։ Միան 3 քյուղ՝ Պերծոր, Աղավնո և Սուս մնաց հայկական դիրապետության տակ։ Քաշաթաղի վարչական շրջանի ղեկավար Մուշեղ Ալավերդյան փողոքողներուն առաջարկեց վերադառնալ Արցախի դարբեր քյուղեր, ուր իրենք պիտի ապահովեն բնակարանով և հողամասերով, բայց ոչ բոլոր քաշաթաղցիները կփապակին Արցախ վերադառնալ, որովհետև ապահովության մտավախություններ ունին։ Ալավերդյան նշեց, որ ներգաթրությամբ հադուցման բոլոր ծրագրերը Արցախի տարածքին կվերաբերին։ Մինչ այդ վարչապետ Նիկոլ Փաշինյանի օգնականը ընդունեց Քաշաթաղի Հայգազյան և Ալաշկերտ քյուղերու քյուղաբեդերը, որոնք ներգայացուցին իրենց պահանջները։ Օգնականը խոստացավ չորեքշաբթի օրը ընդունին քաշաթաղցիներուն պատվիրակությունը և լսել պահանջները։ Գարնեք ձանուցումներու դատար, որ մեզ հետ կշարունակենք մեր լրատվությունը։
Նշարունակենք մեր լրատվությունը։ Զինաթուլի հսկողության ռուս և թուրք կետրոնին աշխատանքները այսօր ընթաց կարին։ Կետրոնը հաստատված է աղդամի մեջ, 60 ռուս և 60 թուրք զինվորներ պիտի կորձեն կետրոնի մեջ, ուր անօդաչու սարքերու միջոցով պիտի հսկեն սահմանին ամբողջ երկանքին զինաթուլի գործադրության։ Transparency International Գետրոնի ծրագրերու ղեկավար Վարուժան Հոգդանյանի համաձայն մրցանշային է Հայաստանի բարելավումը փդածության ընկալման համաթիվի սանդուխին վրա։ Հայաստանի ցուցանիշը վերջին երկու տարիներուն 7-ական միավորով բարելավված է։ Փդածության թեմ պայքարի Transparency International գազմագերբության ցուցադրտագին վրա Հայաստանը գտնվի 60-ն 62-րդ տեղերում մեջ, իր դիրքը գիսելով Սլովակիայի և Հորդանանի հետ։ Գազմագերբության Հայաստանյան ծրագրի ղեկավար Վարուժան Հոգդանյան նշեց, որ երկու տարվան ընթացքին 7-ական միավոր ավելացած է Հայաստանի տվյալներում վրա։ Գազմագերբության աղյուսակը կգազմվի հիմնվելով միջազգային հեղինակավոր գազմագերբություններու փորձագիտական քննադատներուն և գործարար մարզի ղեկավարներուն ուսումնասիրություններուն վրա։ Հայաստանի բարեկային կգիրարկվին 6 գազմագերբությունների ստացված տեղեկությունները և տվյալները։ Հայաստանի արձանագրած հարաճխաղացքը նկատելի է դասակարգման աղյուսակին մեջ, բայց այդ արդյունքեն պետք չէ ոգևորվի, գսե Հոգդանյան, որովհետև 6 գազմագերբություններուն տվյալները և չափորոշիչները բավական կդարբերին իրար մեջ և Հայաստանի բարակային սխալներու հավանականությունը բավական բարձր է։ Այս իրականության լույսին տակ կարելի չէ ասել, որ էական փոփոխություններ արձանագրված են պդածության թեմ պայքարի մեջ, բայց եւ այնպես իբրև ցուցանիշ գա հարաճխաղացք։ Նաև պետք է իմտի ունենալ, որ ներկայացված համատիվը ոչ թե Հայաստանի մեջ պդատության նվազման, այլև պդատության նվազման ընկալման մասին է, գիհիշեցնե իրավապան Արթուր Սակունց, իսկ թիրկերու բարելավումը ցույց կտա, որ հասարակության շարքերում մեջ ակնկալությունները պդատության դեմ պայքարեն դակավին շատ բարձր են։ Ըստ Սակունցի, Հայաստանի մեջ պդատության դեմ պայքարը հատվածային է և ամբողջական չէ։ Գործերը մինչև ծայր չեն հետապնդվիր և բազմաթիվ բարականերու պդածության դեմ գործերը կես ճամփան մնացած են։ Բարեփոխումներու չեն ենթարկված նաև այն մարմինները, որոնք պդածության բարականերով պիտի զբաղին։ Տեհրան և Անկարա իրենց հանձնարությունը հայտնեցին հարավային Կովկասի շրջանի մեջ գայունություն ապահովելու, միացյալ ջիքեր թափելու գաբակցապար։ Իրանի արտաքին գործոց նախարար Մհամմեջոը Զարիֆ 3 բոլսո մեջ խորհրդակցություններ ունեցավ իր պաշտոնագիտին Մևլութ Չաուշօղլուին հետ։ Տեհրան և Անկարա վստահեցնեմ, որ հավատարիմ են շրջանին գայունության ապահովման միացյալ ջիքերուն գաբակցապար։ Այս հանձնարությունը հայտնեցին Իրանի և Թուրքիո արտաքին գործոստնախարարներ Մհամմեդ Ջավադ Զարիֆ և Մևլութ Չավուշօղլու Բոլսո մեջ իրենց հանդիպում են ետտրված մամլո միացյալ ասուլիսին ընթացքին։ Զարիֆ հայտարարեց, որ Կովկասի մեջ խաղաղություն հաստատելու համար պետք է ստեղծվին նախատրյալներ։ Ան նաև խոսեցավ հարաճիգային Իրանի, Թուրքիո և Ադրբեջանի արտաքին գործոստնախարարներու հանդիպ մասին, որ Տեհրանի մեջ պիտի գայանա։ Զարիֆ երեկ նաև տեսակցեցավ նախագահ Ռեջեփ Էրդողանի հետ, սակայն ոչ մեկ դեգություն փոխանցվեցավ Էրդողան-Զարիֆ տեսակցության մասին։ Իրանի և Թուրքիո արտաքին գործոստնախարարները իրենց հանդիպման ընթացքին քննարկեցին երկողմ հարաբերությունները, Սուրիո և Աֆղանիստանի հարցերը, ինչպես նաև հարավային Կովկասի ընդհանուր իրավիճակը։ Չավուշօղլու իր գարկին հայտարարեց, որ Թուրքիա և Իրան կգտնվին բազմաթիվ խնդիրներ դարաբող շրջանի մեջ։ Ան նաև ասաց, որ անհրաժեշտ է կորզակցիլ 3 առավել 3 ցեվաչափով, այսինքն կորզակցության հարթակը ստեղծել Թուրքիո, Ռուսիո, Իրանի, Հայաստանի, Վրաստանի և Ադրբեջանի միջև։ Հարավային Կովկասի մեջ հարցերու լուծման ցանկությունը բավարար չէ, և համակորզակցության միջոցով անհրաժեշտ է հասնել գայուն զինաթուլիմը, ասավան և ավելցուց, որ հարավային Կովկասի մեջ գայունությունն է կարևորությունը։ Մագի ընտանուր քարտուղար Անտոնիո Գուտերեշ Նյու Յորքի մեջ ստացավ կորոնավայրսի թեմ պատվաստը։ 71 տարեկան Գուտերեշ իր դարիքին Փերումով իրավունքը ստացավ պատվաստվելու առաջին հանքրվանին, որուն ընթացքին Նյու Յորքի նահանգային իշխանություններուն որոշումով կպատվաստվին 65 տարեկանեն վերեղող քաղաքացիները։ Գուտերեշ պատվաստը ստանալ է յետ բոլորին գոչ ուղեց պատվաստվելու և գենսական համարեց, որ կորոնավայրսի պատվաստը հասանելի դառնա բոլորին։ Հարգելի ագնթիրներ, մեր լրատվությունը հասավ իրավարդին, OTV հայրեն լուրերը գրնակ դիտել, այցելելով մեր գայքեչը, ինչպես նաև Facebook-ի և Twitter-ի մեր էջերը, ցտեսություն։